bu borcun siler մեր հերթական հաղորդման թեման դժվարին թեմա է դրամը եւ նրա իրարման եղանակները գիտեք շատ դեպքերում մենք խուսափում ենք կարոզել կամ խոսել դրամի մասին թվում է թե ամոթ է դա եւ կամ դժվարություն կա դրա մեջ բայց իրականության մեջ այդպես չէ մանավանդ որ Սուրբ Գիրքը Սուրբ Ավետարանը մեզ ունի օրինակներ դรามի հետ կապված, դรามի կիրառման հետ կապված։ Եվ այսօրվա խոսքը ուզում եմ, որ հիմնված լինի Մեր Հիսուս Քրիստոսի կողմից ած՝ Ղուկասի ավետարանում 10 մնացների արագի վրա։ Ուրեմն 10 մնացների արագը падում է այն մասին, թե ինչպես մի մեծ առուստ մարդ դราม է տալիս իր ծառայողներին եւ գնում է եւ վերադառնում եւ իր դรามը յետ է ուսում։ Եվ ամեն մեկը ինչ որ ծևով փոփոխված ի է դալիս իր դրամը, սակայն երրորդը ոչ մի բան չի արել։ Եվ ասում եմ որ գիտեի որ խիստ է ես գիտեի որ հավակում ես այնտեղ որտեղ չես սերմանել եւ այդ դիսկ պատճառով պահեցի որ քեզ վերադարձնեմ։ Եվ Տերը հանդիմանում է այդ ծառային ասելով որ վերցրեք դրանից մեկ մնասս եւ տாரեք տվեք նրան ով 10 ունի։ Եվ цаրաներն ասացին նրան, տեր արդեն նա 10 մնաս ունի։ Ասում եմ ցես, ով ունի նրան պիտի տրվի, նրանից որ ճունի, պիտի վերցվի այն, ինչ որ ունի։ Բայց իմ աշնամիներին, որոնք չեն կամենում, որ ես թակավորեմ իրենց վրա, բերեք այստեղ եւ սpanեք իմ առաջ։ Ուրեմն սիրելիներ, 10 մնասների արակը մենք ստանում ենք գոնե այս բարակային, թե ինչպես կիրառենք մենք այդ դրամը, որ կյանքում մեր ձերքին հայտնվում է։ Գիտեք, շատ դեպքերում ասում են, որ ճարի գլուխ գործոցն է դրամը։ Սակայն ոչ թե Չարի արարչության մի մասն է դรามը, այլ դรามը Չարի ձերքին ամենամեծ զենքը դարձել մարդկանց դեմ կռվելու համար եւ մարդկանց հաղթելու համար։ Նայենք մեր 4 կողմը եւ տեսնենք թե ինչքան մարտիկ կան, որ կախվածության մեջ են դรามից, ինչպես հոգեվոր եգեգացական լեզվով է ասում արձածստություն մեջ են, ինչպես եղավ Հուդայի պարագային եւ ինչպես նաեւ այսօր մենք բազմատիվ հուտաներ ունենք, ովքեր դรามի դիմաց վճառում են ամեն ինչ մինչև իսկ իրենց սեփական ընտանիքը եւ հայրենիքը սակայն իրեններ տերը մեզ իրավունք է տվել աշխատելու եւ աշխատելու դիմաս դրամ վաստակելու եւ նաեւ իրավունք է տվել այդ դրամը ճիշտ նորինելու ուրեմն դրամը չէ ճարիկը ճարիկը մարդկային միտքն է որ տնորինում է դրամի ընդհացքը դրամը միջոց է այս կյանքի մեջ մեր կարիքները բավարարելու համար Եթե աբար դรามը գալիս է, որ ביսի մենք կարողանանք այն կիրառել։ Ուրեմն սիրելիներ, խոսք կա աշխարհում հայդնի, թե դรามն է իշխում աշխարը։ Ոչ, այդպես չէ։ Դรามը չի իշխում աշխարը, այնքան ժամանակ, քան քանի դեռ մենք չենք տրվել այդ դրամին։ Աշխարը իշխում է մարդկային միտքը, ալկերբասած իմաստությունը։ Եվ մեզանից է կախված թե մենք ինչ իմաստություն ենք վերցնում այդ դրամը կիրառության մեջ մտցնելու համար։ Դรามի մի ուրիշ օրինակ է, օրինակ Այրի կնոջ Լյուման, ով իր վերջին կոպեկը, այսպես ասած, տվեց տաճարին որպես ողորմություն։ Դรามի մի այլ օրինակ է, երբ Տեր Հիսուս Քրիստոս ասում է. «Կայսրինը տվեք կայսրին, Աստծունը տվեք Աստծուն»։ Այսինքն՝ ղիրալել այն, ինչ որ կայսրինն է, ճիշտ ճանապարհի մեջ, և ղիրալել այն, ինչ Աստծունն է, Աստվածային ճանապարհի մեջ։ Հետևաբար, սիրելիներ, դรามը մեզ օգնող միջոց է օգնում է, որ ביਸੀਂ մենք կարողանանք այդ դրամի միջոցով անիրավ մամոնայից ընկերներ հանենք մեզ, ինչպես սուրբ գրքի մեջ Տեր Հիսուս Քրիստոս է պատվիրում։ Դրամը ծառայեցնել բարեգործության մեջ, դրամը ծառայեցնել ողորմության մեջ, դրամը ծառայեցնել արդար աշխատավարձ վճարելու մեջ։ Շատ մեծահարուստներ կամ շատ գործատուներ երբեմն խափում են իրենց աշխատողներին։ Ցավի սիրտ եմ ասում, բայց այդպես է։ Աշխատանքի չափի կադարման դիմաց վճարվում է ավելի քիչ մարդու։ Երբեմն այն mard ով աշխատում է եւ դรามը վաստակում է, տալիս այդ դรามը խմիչքին եւ կամ տալիս է միայն սնունդին եւ մորանում է իր մյուս տեսակի հոգսերը կամ իր խնդիրները որ ընտանիքում ունի։ Հետադար մենք պիտի կարողանանք իմաստությամբ լծենք, որ ביսի կարողանանք դรามը ճիշտ կիրառել եւ այդ կիրառման եղանակները սովորել այս կյանքում։ Հավատացեք, Ձեր ներ ծարային երբեք երեսի վրա չի թողնում։ Այս արդարայդության մեջ թակնված է նաեւ այն իմաստությունը, որ Տերը տալիս է մեզ։ Այնմարտով 1000 դրամ ունի, թող չմտածի թե 1000 դրամ ունի դրա համար ղիրարման եղանագների մասին սողորելու անհրաժեշտություն չունի, որովհետև 100000 դրամ ունեցողն էլ նույնն է, նույն է մտածում, 1 միլիոն ունեցողն էլ նույնն է, նույն է մտածում։ Մենք 1 լյումայի համար পিডի պատասխան տանք տիրոջը։ Տերն ասելու է, այն 1 լյուման, որ քեզ տվեցի, ինչպես օգտագործեցիր, ուր դրեցիր, ինչ արեցիր, ինչպես 10 մնացների араքի մեջ է։ Եվ պիտի գլուխներս կախենք եւ ասենք Տեր, քանի որ մեկ լյումա էր, մենք կարծում ենք, որ մենք 100-ն ենք արժանի դրա համար չկարողացանք օգտագործել։ Եվ Տերը վերցնելու է մեզանից ճզարմանակ եւ չնեղսրտեք, որովհետեւ չենք կարողացել ճիշտ նորինել եւ կազմակերպել այդ մեկ լյումայի օգտագործումը։ Ուրեմն, սիրելիներ, սուրբ քիրկա եւս մեկ պատկամե տալիս մես։ Քչի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ կլինի։ Եթե այսօր համարում եք ծերունեցած դรามը քիչ ցես համար, Հավատարմություն ցուստվեք դրանում ጢրոճը։ Փարք տվեք Աստծուն այդ քճի համար։ Որոշեք եւ ճիշտ տնորինեք այդ քճի ընդհացը, այնքան որքան որ կարելի որ որ է այն կազմակերպել, եւ հավատացեք, որ Աստված ավելիով է տալում ես, որովհետեւ այնmart-ը, ով գնահատում է իր ձերքի դրամը եւ ճիշտ է գնահատում, եւ այդ մամոնան դարձնում է միջոց բարիք կորցելու համար, թե դե իր ընտանիքի համար, թե իր զավակների համար, թե իր ծնողների համար, իր ընկերների համար, հավատացեք, որ այդ դրամը բազմապատկվում է հավատացեք, որ Աստված է օրտնում, որبիսի մենք կարողանանք այդ իմաստություն ունենանք ծառայեցնելու այն ամենի, ինչ որ այս կյանքում ունենք։ Ուրեմն Թող Աստված լցնի յուրաքանչյուր մեկի ս, այդ իմաստությամբ շնորով, որبիսի ծառայեցնենք այն փոքրիկ դրամը, թեկուզ, որ մեր ծերքին է գալիս, որبիսի ուրախ լինենք, երջանիկ լինենք տiroջ պարգևներով։ Եվ վստա ըղեք, որ հավատարմությունը ամենամեծ գնահատանքն է ունենալու տiroջ կողմից։ Ինչպես այս առակի մեջ, որի մասին խոսեցի դա բարտող տերը մեզ օրտնի որովհիսի մենք հավատալում լինենք այս ծառաների նման եւ բազմապատկենք ային բոլոր դրամներն ու շնորները որ Տերը մեզ տալիս է որովհիսի կարողանանք իսկապես ուրախացնել նաեւ մեր նմանին այդ դրամի միջոցով աստված օրտնի ամենքինս